Երեկ ուզում էի հեծկլ տալով լաց լինեի, երեխեք։ Սենց ենք կիսամյակը սկսել։ Էս ինչ եք անում դուք։ Ավելի շատ կարմիր էր, քան կապույտ։ Ես անձամբ տիկին Վեսմիրային ասացի, ինձ քո դասղեկականի օր, ժամ ասա, ես պարտադիր պետք ա ներկա գտնվեմ։ Ժողովուրդ ջան, էս ինչ եք անում դուք։ Ուրեմն ես հիմա պետք ա ընկեր Ասատրյանի մոտ գլուխը սենց կեռեմ մնամ։ Բայց դուք ինչ եք ձեր գլուխը կեռում, տիկին Վեսմիրա։ Մի աշխարհ մարդ կա, որ ստեղ պետք ա կեռի իրա գլուխը, չեմ տեսնում ոչ մեկի, նստեի ես։ Անուշիկ, տենց աչքերիս մեջ մի նայ։ Դու էլ ես վատ գրել, գոնե դու նորմալ գրեիր, դու ես դասարանի ամպլիտուդան։ Գնա ատատոններին զրո ուշադրություն են դարձնում, որտեղ ուզում ես դիր, ուզում ես օրագրում դիր, մատյանում դիր, զրո ուշադրություն են դարձնում, պետք ա բան անեմ, գլոբինգով ուղարկեմ, անբոքսինգ անեմ, բացեն գնահատական նայեն։ Ես կողքի դասարանում եմ, իմ ասելիքն էլ ասեցի։ Ինձ վերջին զանգի սիրտ թողեք, երեխեք։ Ես շատ սպասումներ ունեի։